Օթային տագնապ է հայտարարվել Կիևում եւ Ուկրաինայի մի շարք շրջաններում։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոն հայտնել է, թե ռուսական կողմը ԱԹՍ-ներով եւ ավիացիոն համակարգերով հարվածել է մայրաքաղաքին, ինչի պատճառով մեկ մարդ զոհվել է, երեքը վիրավորվել։ Ավիահարվածներից հրդեհ է վրընկվել շենքերից մեկում, բնակիչներին տարհանել են։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին տեսաուղերձով պաշտոնապես հայտարարել է, որ պատրաստ են Ռուսաստանի դեմ հակահարձակման։ Ահաբեկչական պետության համար չկա ավելի մեծ նվաստացում, քան մեր զինվորների հաջողությունը։ Մեր հայրենասերներով մենք պատասխանելու ենք Ռուսաստանին, նոր գործողություն ենք նախատեսում։ Մենք առաջ ենք շարժվելու։ Որոշումները կայացված են։ Նոր զինամթերքներով մենք նոր մարտավարություն ենք մշակել։ Շուտով կխոսենք վերջնաժամկետների մասին։